Բարև ախպեր։ Յա, Տարոնն ա։ Ո՞նց ես։ Ոչինչ, Տարոն ջան, որ չարամ։ Էս ինչ ես հավաքում։ Հա? Էս ինչ ես հավաքում։ Ես էլ, դու ոնց ես։ Լավ եմ։ Մի օր իմ հետ մի ժամ գաղտնի քայլես, կտենաս ոնց են արամ, ինչ շատ է ցաված։ Բայց ոչինչ, գիտես, ինձ ահագին բուժեցին Մոսկվան։ Ես էս որ հավաքում եմ, մի մասը դնում եմ, որ ինձ ուղարկեն Մոսկվա բուժումների, տոմսը ասենք իմ հիմնադրամից է, մեկ է հայկական եկեղեցուց։ Մի հատ Սմբատ կա, ինքն է անում։ Իսկ մնացածը ասում կա, ես եմ վճարում ինձ, դրա համար հիշում ես, առաջ չաղեի։ Հիմա ավելի եմ միալ։ Շիջ եմ ման գալու։ Մեկ-մեկ բան որ ելնում է, լավ-լավ բաներ գցում եմ։ Զիբիլի մեջ։ Օրինակ սիգարետ են գցում, տարբեր բաներ են գցում։ Մի բանով օգնի։ Էսի ով ա նվիրել, գիտես։ Այսի հեռախոսն ա։ Պահել ես։ Բա ոնց, էսի քո նվիրածն ա, արդեն 2 տարի ա ես ան, այ ինքը աշխատում ա նորմալ։ Ասում փառք, լավ եմ պահում։ Ցելոֆանի մեջ էլ պահում եմ, որ հանկարծ ընկնեմ, չջրոտվի կամ բան չլնի, ասենք։ Բա նոր տարում ոնց ես պատրաստվում։ Նոր տարի ես չեմ նշում, Տարոն ջան։ 2019 թվից հետո չեմ նշում։ Գիտես ինչի համար, որովհետև մի օր արի Մերյան ու կամ արի փողոցում մի ժամ իրար հետ քայլենք։ Կտենաս ինչքան են արհամարում։ Եթե ժողովուրդը իրար հետ հաշտ չի։ Ես ոնց կա։ Են արհամարում։ Դե, մեր երկիր բերեցին անտարբերությունը, մեկը մյուսի հանդեպ սառը վերաբերմունքը, այդ վերաբերմունքը մտել է արդեն ընտանիքներ։ Այդ վերաբերմունքը ամենուր է։ Այդ վերաբերմունքը ինձ էլ է ցավ տալի, բայց առաջվա նման ոչ մեկին վատ բան չեմ ասում։ Գիտես ինչ եմ ասում հիմա։ Ասում եմ ինչքան արժան չեղա այստեղ, գոնե արժանանամ Աստծո արքայությանը։ Ինչքան անարժան եղա արհամարվի համար, այդքան Աստված լայն դռներ բացի ինձ համար, որ գնամ բուժումների ավելի լավ-լավ տեղեր։ Ան ախպերս։ Շնորհակալ եմ, Տարոն ջան։ Էսի ես բան չեմ անի, կպահեմ իմ բուժման համար, որովհետև ես հələ էլի բուժումներ ունեմ։ Ուզում ես մյուս տարի ամառը դաժե կարամ փաստաթղթերը Պետք չի ինձ ոչ մի բան, լավ եղի արես։ Երբ որ ես օպերացիայի գնամ։ Հաջողություն։ Լավ մնա, Տարոն ջան, Աստված քեզ բոլբոլ օրհնի։ Այսօր քո շնորհիվ շուտ եմ տուն գնալու։ Գնա։ Աստված հազար օրհնի քեզ։